Հարց ունենք էլի, Հաղթանակի համայնքից ենք, մանկապարտեզ ունենք ընդհանուր էլի 4 խումբով, բայց մի խումբն է գործում, դիմել են քաղաքապետարան, ասել են, բանը, հաստիկը խաթր, հիմի 3 տարեկան է, օգոստոսից լրացրել է, օգոստոսից գրանցվել ենք։ Մինչև հիմի այդ մանկապարտեզ չենք կարող, հիմի 3 տարեկան երեխեն ասում է հաստիկ չենք կարող բացել, բայց 4 խումբ կա։ Ինչ ա պետք։ Մի խումբ երեխեքը որ մանկապարտեզ ասել են, քանի երեխա կան սպասում են հերթում, բայց չկա։ Դե տեղ չկա մանկապարտեզում։ Աշխատացնում։ Տեղ չկա մանկապարտեզում։ Չէ, մի խումբն են Որտեղ Հաղթանակ գյուղի մանկապարտեզը պետք է այնտեղ է կառուցենք, հա։ Խնդիր չկա, այնտեղ խնդիր նրան է, որ 2-ից բարձր ենք, մսուրային խումբ չենք կարող, 3-ից բարձր։ Հա։ 3-ը լրացած անցել է։ 3-ը լրացած։ Ասա, բայց չկա։ Էսա համայնքի ղեկավարն Մենք ասում է, մենք հանրակացարան ենք գտնվում, պետական է, ոչ գրանցված։ Գրիշեկը փոխելու։ Որտեղի։ Ասենք, ժողովրդին ով որ շիֆերները ժերտիչի, այդ գրիշեկը փոխելու։ Տեն ծրագիր, եթե համայնքը սուբվենցիայով կներկայացնի, կֆինանսավոր։ Գրիշե չունեմ, բայց դե էլի որ էլի Դուք միայնակ եք լրիվ ապրում։ Չէ, իմ ամուսինս է, մեկ էլ Իսկ իսկ ուրիշ երեխաներ ունեք։ Երեք աղջիկ ունեմ, սաղ ամուսնացած, մի աղջիկս էլ ամուսինը մահացած։ Ինչով են զբաղվում։ Ոչ մի բան։ Ձեր ամուսինը ինչով է զբաղվում։ Իմ ամուսինը 68 տարեկան է, թոշակավոր է, բայց Ահա, թոշակը բարձրացրել ենք, առողջության ապահովագրություն ունի։ Ներեք, էլի, այդ հանրակացարանն է հարցը, մենք հանրակացարանում ենք բնակվում, պետությունը ասում է, գտնվում է պետության կողմը։ Հիմա մենք ո՞նց իմանանք, կարան սեփականացնենք այն բնակարանները։ Ոտքի վրա չեմ կարող ասել, ինչ այս հանրակացարանի հարցով մենք զբաղվել ենք։ 35 տարի ապրում 20 թվին դիվանն ենք բանը բալկոնի համար փլուզում կատարվել, ու դեպք կատարվեց։ Իմ երեխեք մահացավ այդտեղ։ Մինչև հիմա սարքում է այդ։ Բալկոնը փլուզվեց, Հա, իմ երեխեները 3 տարեկան մահացավ։ Բայց մի ուզում եմ 35 տարի մեջ ապրում ենք, կարող ենք սեփականացնել։ Պետք է պարզեմ կարգավիճակը, մի հատ հասկանամ նոր, տենց չեմ կարող։ 3 տարի է, որ նոր դարել է համայնքին, մինչև այդ համայնքին էլ եղել, օդից կախված Դե կարգավիճակը պիտի ճշտենք։ Այդ հանրակացարանի հաղթանակի տեղյակ եք, որ խնդիր կա, ուզում եմ իմանալ սեփականը, բայց վթարային է, թե նորմալ։ Չէ, Ինքը հիմա որպեսի սեփականացնի։ Ես էլ ասեցի, որ Հաճույք այդ կանգնում է շենքի բնակիչները զորում են։ Կարա մի հատ ձեր նկարել։ Նկարվել է հեշտ է, հանրակացարանի հարցից հեշտ է ավելի նկարվել։